գործընթացի հետ ոչ մի առնչություն չունեցող մոտեցումներ եւ գնահատականներ։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ դա քաղաքական պրոցես է ավելի շատ, քան իրավական պրոցես։ Եվ եթե մենք կարողանանք նաև փաստերի ստուգման, լրատվամիջոցների աշխատանքի շնորհիվ, քաղաքասարակության շփումների շնորհիվ դա բերենք հնարավորինս իրավական դաշտ եւ ազատել քաղաքական էմոցիոնալ վերաբերմունքից, այդքան խնդրի լուծումը ավելի դյուրին եւ իրատեսական կլինի։ Մնացածը, հա, խնդրեմ։ Պարոն Ավասարյան, այսինքն առաջնահերթություն չէ, դա ձեր մեկնաբանությունը։ Տեսակցել առաջնահերթություն չէ։ Իրենց մերժումը, այսինքն դուք մերժում ստացել եք պաշտոնապես իրենց իրավասու։ Եթե դա չի առաջարկվել որպես ծրագրի մաս, նշանակում է մերժվել է։ Որտեւ մեզ առաջարկվել է օրակարգ մեր այցելության, մենք դրա վերաբերյալ ունեինք որոշ մեկնաբանություններ, եւ քանի որ առաջարկի մեջ չկար տեսակցությունը, թեեւ մենք այդ ցանկությունը հայտնել ենք, դա նշանակում է այդպես պարկեշտ մերժում։ Իսկ ձեր քննարկումներում, այսինքն արդեն այնտեղ ձեր այնտեղ մենք հիմնականում քննարկում ենք վերադարձի հնարավորությունը, քանի որ դա է առաջնահերթությունը։ Ես այստեղ մի բան հավելեմ այս թեմայով, կներեք, էլի, վերադարձի հետ կապված, ես ուզում եմ արձանագրել, որ նախ մենք նույնիսկ այսպիսի առաջարկ ենք արել, որ քանի որ մենք ինքնաթիռով ենք եւ ինքնաթիռով ենք վերադառնում, եթե նման հնարավորություն կա մեր հետ մարդիկ վերադառնան գերիներից, ես ուզում եմ ասել, որ այդտեղ այնպես չի, որ այդ մեր առաջարկները եւ այդ մեր գաղափարները մերժվել են։ Դրանց վերաբերյալ ֆորմալ, եթե ես ձեզ ասեմ, թե մեզ ինչ մենք ինչ պատասխան ենք ստացել, որ այս գործընթացը ընթացքի մեջ է։ Այսինքն, այստեղ ոչ կա դրական պատասխան, ոչ կա բացասական պատասխան։ Ավելի շատ երևի թե պատասխանն է, որ պատասխան այս պայմանությամբ այդ հարցին չկա։ Դա այդ թեմայով, բայց այստեղ նաև մի բան եմ ուզում արձանագրել, որտեղ սա նույնպես շատ քննարկվեց։ Ես անկեղծորեն կարծում եմ, որ մեր այցը քայլ առաջ էր գերիների հետ կապված հարցի լուծման ուղղությամբ։ Այո, մենք այս պայմանությամբ ձեզ ներկայացնելու արդյունքներ չունենք, բայց իմ խորին համոզմամբ մեր այցը քայլ առաջ է եղել այդ։